Մխիթար, դուք մասնակցեցիք մշակութային գործիչների հետ միասին սրբազան հոր հետ հանդիպմանը և այստեղ հետարքիր առաջարկներ հնչեցին մշակութային գործիչների կողմից։ Նախ ինչպես կգնահատեիք այս նախաձեռնությունը և առհասարակ շարժման մասով դուք ինչ կարծիք ունեք և Հայաստանում սկսված այսպես ասենք, բանականության կռվի հետ կապված, որովհետև կարծես թե մենք հանգել ենք մի իրավիճակի, որ սկսել է բանականությունը ստի դեմ պայքարել։ Ինչ կարծիք ունեք և ձեր գնահատական այսօրվա հանդիպմանը։ Ես ողջունում եմ սրբազան հոր շարժումը, իսկապես ողջունում եմ, ու շատ կարևոր բան պիտի ասեմ, քանի որ սա հաշտության շարժում է։ Ես կարծում եմ, որ պիտի հաշտ լինեն ու հաշտվեն են մտքի հետ, որ պետք է կանգ առնել ու թողնել, որպեսզի մենք այս շարժումով, սրբազան հոր շարժումով, բոլոր այն մարդկանցով են ազգի իսկապես նվիրյալներով մեջքներս բարձրացնենք, գլուխներս պարզանենք ու կարողանանք ապրել հանուն մեր հայրենիքի, ստեղծել ու ստեղծագործել ու հարս հայրենիքին։ Եվ այո, պետք է հաշտվել են մտքի հետ, որ չենք կարողանում այլևս շարունակել ղեկավարել, թող ընդհատվի այդ ղեկավարելու ընթացքը, որովհետև հայ լինելը դա մեծագույն հաճույք է, որ մենք մնանք հայ։